Փառք Տիրոջը։ Այսօրվա թեման, որով կուզեմ կիսվեմ, կոչվում է «Այսպես է ասում Տերը»։ Այսպես է ասում Տերը։ Գիտեք, դա ինչ շատ զորավոր խոսք է, երբ որ Տերն է ասում։ Շատ ձայներ կան, շատ խոսքեր կան երկրի վրա, դատարկ, փիլիսոփայական, խելացի դուս են տալի, կներեք, այս բանի մասին, բայց դրա հետևի կյանք չկա։ Աստծու խոսքի զորությունը նրա մեջ չի, որ գեղեցիկ է հնչում։ Աստծու խոսքի գեղեցկությունը չի իր զորությունը, այլ Աստծու խոսքի հետևում ինքը կանգնած է եւ ասում է. «Ես արթուն եմ, որպեսզի ամեն խոսք կատարվի»։ Ես կարող ասել եմ, բայց օրինակ էլի բերեմ։ Եթե ես մեկիդ ասեմ, որ մյուս հինգշաբթի կգաս, Աստվածաշունչ կտամ քեզ, ու ես հինգշաբթի օրը գնամ Տիրոջ մոտ, ու դու լսես, որ Վարդան աղբերը գնացել է Տիրոջ մոտ, դու կգաս Աստվածաշունչ վերունելու։ Խոսք տվողը չկա։ Աստծու խոսքի զորությունը գեղեցկությունը չի։ Այսօր շատ գեղեցկություններ կան։ Ինձ այդքան դուր չի գալի, որ անընդհատ ասում են, էս ինչը սենց ասա, մի հատ գեղեցիկ անկապ խոսք ա։ Դրա այդ իմաստության զորություն չկա, որովհետև դրա հետևին չկա կենդանի իրականացնող։ Նա ով ասել է, նա պիտի կատարի։ Շեքսպիրը ուր ա, գիտեք, ասել քեռիս նալները տնկել ա։ Ինչ օգուտ կա Շեքսպիրից, իր գրքերից եւ այլը, ամբողջ հարցը սրա մեջ ա, որ այն ինչ որ մենք կարդում ենք Աստծու խոսքի մեջ, մենք գիտենք, որ այս ասողը Տերն ա, եւ ինքը արթուն ա, ասում ա, ես արթուն եմ ու կանգնած եմ իմ խոսքերի հետևին, որ ամեն խոսքը կատարվի։ Երկինք ու երկիր կանցնեն, բայց իմ խոսքերը չի կորչի, կկատարվի։ Եկեք ուրեմն գանք, այդ ո՞րն ա Տիրոջ խոսքը, այդ որ գրված ա, այսպես է ասում Տերը, ես հիմի կկարդամ ու շատ տեղեր ա գրված, ոնց ենք իմանում, որ սա Տիրոջ խոսքն ա։ Ամեն բեմից հնչող խոսք, դա դեռ Տիրոջ խոսքը չի։ Տիրոջ խոսքը միայն, ուզում եմ լսեք միշտ, միայն գրվածի մեջ ա, միայն գրքերի մեջ ա։ Հիսուսը լինելով խոսք, ինքն ա, չէ՞, խոսքը, եւ Աստված խոսք էր, եւ խոսքը Աստված էր։ Ինքը լինելով խոսք, փարիսեցիներին ասում էր՝ գրված ա, աշակերտներին ասում էր՝ գրված ա, սատանային հակառակ կենալիս ինչ էր ասում, գրված ա, եւ երբ որ հանդիպում էր իր աշակերտների հետ, հիշում եք, Էմաուս գնացող ճանապարհի վրա, եւ ասում ա, երբ որ նա մեզ գրքերից էր բացատրում, միթե մեր սիրտը չէր բորբոքվում։ Գրված ա, որ Հիսուսը աշակերտների հետ խոսում էր գրքերից։ Նա միշտ գրածն էր ասում։ Մի բան էր անում, մտավ տաճար եւ դուրս արավ բոլոր առք ու վաճառ անողներին, եւ աշակերտները ինչ արին։ Հիշեցին, որ գրված ա։ Հիսուս ասաւ, Սուրբ Հոգին որ գա, ուշադիր լսեք, ինքը իրանից ոչինչ չի տալու ձեզ, այլ ինձանից վերցնելու ա եւ ձեզ տա, չէ՞։ Սուրբ Հոգին, հիշեք, նույն Աստվածն ա։ Հանկարծ Աստծուն երեք մասի չբաժանեք, խնդրում եմ։ Մենք մի Աստված ունենք։ Նրա դրսևորումները տարբեր են։ Աստված իրան հայտնեց իր որդու միջոցով։ Աստված իրան հայտնեց։ Աստված իրան հայտնեց Սուրբ Հոգու միջոցով։ Մի Աստված ա, նա հայտնում ա իրան այդպես։ Նա մեր հայրն ա։ Հիսուսը մեր փրկիչն ա։ Աստված իրան հայտնեց Հիսուսի միջոցով որպես մեր փրկության։ Եվ Սուրբ Հոգին, Հիսուս ասաւ, ձեզ լավ ա, որ ես գնամ, որ ես չգնամ, Սուրբ Հոգին չի գա։ Այսինքն Քրիստոսը որպես քահանայապետ, նա եկավ Սուրբ Սրբոցը, Աստծո առաջ կանգնեց իր արյունով։ եւ մեզ համար փրկագործություն բերեց։ Ամեն ինչ գերեց եւ պարգեւները մարդկանց բաժանեց։ Եւ Սուրբ Հոգին իջաւ մեծ զորությամբ։ Այդ Սուրբ Հոգին Հիսուսի վրա էլ էր, աշակերտների վրա էլ էր, բայց Աստված իրան սկսեց հայտնել Սուրբ Հոգու միջոցով։ Ես շատ սեղմ եմ ասում, շատ կարճ եմ ասում, սիրելի քույրեր, եղբայրներ, բայց հիշեք, Սուրբ Հոգին դա մենակ ինչ որ մտքեր տվող չի։ Այսօր քրիստոնյաները լակատրների նման են ապրում։ Ահան ինձ հոգին ասավ, ինչ ասավ։ Մի գիտեն, աս մի հատ լևի բան ասել։ Դա Սուրբ Հոգին չի ասել։ Որ ասում է Սուրբ Հոգին ինձ բացեց խոսքը, այ դան տիրա։ Այ որ ասում է Սուրբ Հոգին ինձ ասավ, որովհետև գրված է, այ դա նորմալ է։ Սուրբ Հոգին, հիշեք, իրանից ոչինչ չի ասում։ Նա վերցնում է խոսքը ու բացում է քեզ։ Միայն այս խոսքի վրա չի կարելի ավելացնել, պակասեցնել։ Եթե մեկը ասում է Սուրբ Հոգին ասավ, ու դու զգում ես, որ գրվածի մեջ չկա այդպիսի բան, ավելացվում է այդ խոսքի։ Ժաննա քույրիկը աղոթքի ժամանակ շատ ճիշտ բան ասավ։ Եկեք աղոթենք, որպեսզի Սուրբ Հոգին ներգործի, որովհետև առանց Սուրբ Հոգու ներգործության սա կրոն է։ Աստծու խոսքը կենդանացնողը Սուրբ Հոգին է, բայց Սուրբ Հոգին կենդանացնում է միայն Աստծու խոսքը։ Այդ դրանով ամեն ինչ է կենդանացնում, կենդանանում։ Որովհետև հավատքը լսելուց է, լսել է Սուրբ Հոգու ասելուց, հա։ Ահա, դες կարդացած եք, կարգին եկեղեցի եք։ Շատ լավ է։ Դա այնքան քաղցր բան է, որ Սուրբ Հոգին խոսքն է բացում։ Այն ինչ որ Սուրբ Հոգին Աստծո խոսքից ասեց, Հիսուսը աղոթեց իր աշակերտների համար, բացեց իրանց միտքը, որ ինչ անեն, Սուրբ Հոգու ձայնը լսեն։ Կարող եք կարդալ Ղուկասի 24-ի 45-ը։ Ռուսերենով կարդամ, հայերենով նույնն է։ Тогда отверз им ум к уразумению Писаний. Գրքերը, սուրբ գրքերը, նրանց միտքը բացեց, ոչ թե որ Սուրբ Հոգու ձայնը լսեն, այլ գրքերը հասկանան։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այսպես է ասում Տերը։ Եթե մի մարգարե կկանգնի ու կասի, այսպես է ասում Տերը, մերոնք սիրում են այդպես բաներ։ Ու մի հատ լևի բան կասի, խոսքին չի համապատասխանի, դա սուտ չի։ Ասում է, եթե մարգարեն մարգարեանա իմ ժողովրդին, այդ խոսքը քննեք իմ խոսքի լույսի տակ։ Գրված է հենց այդպես։ Եւ եթե նրա մեջ լույս չկա, չընդունեք։ Մարգարեությունը պիտի համապատասխանի խոսքին։ Սիրելի քույրեր, եղբայրներ, միշտ սիրեք խոսքը։ Մարգարեները կողքից թող մենակ երկրորդ տեղը գրավեն։ Եղավ։ Քարոզիչները, հովիվները երկրորդ տեղը։ Պողոս առաքյալը, որի միջոցով միլիոնավոր մարդիկ էին դարձի եկել, հազարավոր մարդիկ եկեղեցիներ էին առաջացել, ասում է, դաժե ես էլ գամ, հրեշտակ գա, քարոզի ձեզ ուրիշ բան, ուրիշ ավետարան, այսինքն կա ուրիշ ավետարան։ Մենք այսօր տեսնում ենք, ինչ լևի բաներ կա, քարոզում են ավետարանի լույսի տակ։ Եթե հրեշտակ էլ գա, ինձ Տերը հրեշտակի միջոցով ասել, շատ բան արավ, այդ հրեշտակին քշի գնա, եթե Տիրոջ խոսքի համաձայն չի ասել։ Տիրոջ խոսքը դա մեր փարոսն է, փարոսը գիտեք, չէ՞, մայակն է։ Այն, որ ալեկոծություններ ա, փոթորիկ ա, ափը չի երևում, ոչ մի բան չի երևում, նավը ուղիղ այդ փարոսի լույսին ա գնում, որ կարողանա ճիշտ տեղ հասնի։ Սիրելի քույրեր, եղբայրներ, միշտ հիշեք, այսպես է ասում Տերը։ Դու կարող ես կարդաս Աստծու խոսքը եւ համոզված լինես, որ սա է Աստծո խոսքը։ Եւ եթե դու անկեղծ սիրտ ունես, Սուրբ Հոգին միշտ քեզ կբացի իր խոսքը։ Ուզում եմ կարդամ Երեմիայի 15-ի 19։ Երեմիա մարգարեի 15-ի 19։ Այդ պատճառով այսպես է ասում Տերը։ Այսպես է ասում Տերը. Եթե դառնաս դեպի ինձ, ես քեզ կվերականգնեմ, իմ առաջին կկանգնես։ Եթե զատես պատվականը անարգիցը, Իմ բերանի պես կլինես, նրանք կդառնան դեպի քեզ եւ դու դեպի նրան չես դառնա։ Այսպես է ասում Տերը։ Եթե, ասա եթե, չմոռանաս երբեք։ Մեկ-մեկ հնենց բանը Աստծո անունից այնքան խոստումներ կտան, դա սատանայի տակտիկան է, որ հույսեր տա մարդուն, որը արժանի չի։ Ասեմ ձեզ, եթե մարդը չի ուզում ապաշխարի, բոլոր խոստումները իրան չեն վերաբերվում։ Հիսուսը ասավ, հենց առաջին քարոզը Հիսուսի սա էր. ապաշխարեցեք եւ հավատացեք ավետարանին։ Մենք բոլորս գիտենք, ավետարանը բարի լույսն է, բարի լուրն է, ուրախ լուրն է։ Եթե մարդը չի ուզում ապաշխարի, ավետարանը իրա համար չի, սիրելի քույրեր, եղբայրներ։ Տերը ուզում է, որպեսզի մենք հասկանանք, հերթականություն կա։ Առանց ցանկու, ինչ է նշանակում ապաշխարություն։ 18 տար չի դա։ Ապաշխարությունը ջանքեր անել չի, այս եկեղեցու համար ծնկաչոք աստիճաններով բարձրանալ պետք չի։ Դա չի ապաշխարությունը։ Ապաշխարությունը, երբ որ մարդը իրան է գալիս, ինչպես գրված է անառակ որդու մասին, իրա վիճակը տեսնում է, ասում է՝ վեր կենամ, գնամ հորս տուն։ Ու չասեմ, պապ ջան, եկա, լա շորերը բերեք, լա լողացրեք մի հատ, լա մի հատ սհենց անեմ, ինձ հագցնեն ծառաները։ Չէ, ապաշխարությունն ասում է՝ գնամ, ասեմ արժան չեմ որդի լինել։ Մեկ-մեկ գիտեք ինչ, մարդիկ են գալիս, ասում են, «Էն ոնց են աղոթում, լա ասեք, աղոթենք, հետո ինչ են տալի, ոնց են տալի»։ Իրանց շատերին բժշկություն ա պետք, էս ա պետք, կապ չունի, իրան չի հետաքրքրում, մեղքի հետ вообще չեն ուզում բան, իրանք ուզում են կիրակի օրերը գալի, մնացած օրերը քեֆ քաշեն մեղքի մեջ։ Ու զարմանում են, «Էս չի գործում», ասում են, ասում, Աստված մեզ սիրում ա, ուր Աստված մեզ սիրում ա, գրված ա Աստծո բարկությունը մնում է ու վրա հակառակության որդիների վրա, ովքեր Աստծուն հակառակվում են, նրան համար չեն ուզում ապրեն, ծածուկ մեղքի մեջ են մնում։ Հավատացեք, որ Աստծո շնորհը նրանց համար չի, Աստծո երկինքի օրհնությունները իրա որդիների համար ա։ Ծնվեց նա, պիտի ծնվի նա, ով որ պիտի ների, ազատագրի մեղքից ում իրեններին։ Կարդացեք։ Մինչև մենք Հիսուսինը չդառնանք, նրա սեփականությունը չդառնանք, շատ ցինիկ տհաճ օրինակ եմ բերում։ Կինը ինչքան ուզում ա, նույն բանը տղամարդու մասին, ես պրոստ տղամարդու կողմից եմ ասում։ Կինը ինչքան ուզում ա լավ էփի թափի, տները մաքուր, տեսականին ճաշերի, երեխեքը հագցրած, կապցրած, գարդերոբում շորերը դասավորած, ամեն ինչը տեղը տեղին ա, բայց եթե շնության մեջ ապրում, այդ ամեն ինչը ջնջվում ա։ Ավելի լավ ա իմ կինս չիմանա ճաշերի տեսականի, ավելի լավ ա ընդհանուր մաքրությունը լինի, ավելի լավ ա ինչ որ տեղ չհասցնի, էս հարթուկի կամ էն ինչ որ բանի պատճառով, բայց նա իմն ա։ Երբեք չմտածեք, որ Աստված պատրաստ ա քեզ կիսել ուրիշի հետ։ Նա առաջի տեղը պետք ա լինի։ Եթե նա առաջի տեղն եղավ, նրա բոլոր խոստմունքները քոնն են։ Քեզ կպչողը նրա աչքի բիբին ա կպչում։ Նա մենակ, դու պետք ա նրանը լինես։ Նա, գիտեք, Տերը, եթե քո կյանքի մեջ ա, քո կյանքի նավակի մեջ ա, դա չի նշանակում ալեկոծություններ քո շուրջ կողմը պետք ա չլինի։ Դա նշանակում ա, որ ոչ մի ալիք չի խորտակի քո նավը։ Նա քեզ հետ ա։ Մեջ էլ քեզ կլ։ Դա չի նշանակում, որ քո կյանքի մեջ դժվարություններ չի լինի։ Կլինի, բայց Տերը մեզ պետք ա հալի, որոշ բաներ կա, որ մեր մեջ կա, վառի, ոչնչացնի, բա հեշտ պրոցես չի։ Մեր եսը, գիտեք, ինձ համար առաջի թշնամին իմ եսն ա, նոր սատանան, օչերը թող կանգնեն։ Որովհետև մեր եսը ամենանենգ կավառն է, ռուսերեն ասած, ամենանենգ բանն ա։ Մեր եսը, օй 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 օй, даже չեմ ուզում ասեմ։ Իմ սաղ պայքարը իմ եսի դեմ ա։ Տերը օրհնի մեզ, որպեսզի հասկանանք։ Տերը ասում ա, եթե, նկատի ունի եթե, այսինքն էս չարեցիր, Դու պատկերացնում ես, քեզ բերեն մի հատ թուղթ տան, ասեն մի հատ ստեղ ստորագրի ու գրի, ամեն վերևի գրվածի հետ համաձայն է։ Ասեք ինձ, որը կանեք այդպես բան։ Ճիշտ է, լոռեցիներ կան այստեղ, բայց այդքան միամիտ չեն։ Լոռեցիներն էլ չեն անի։ Ասում է, այս լոռեցին տունը կողոպտում են, կանչում է քննիչին, ասում են, քննիչը գալիս է, ասում է, տունս կողոպտել են, քննիչը ասում է, այս դարպասիդ սեփական տունը, այս դարպասի դուռը, էս ա զամոկը, հա, ասում է, դե ով ա մեր գյուղը փակում, էս ա զամոկը։ Է, ասում է, բա գողը մտնել տեր, բա ինչ բաց ա։ Գնում ա տան դուռը, ասում է, էս ա տանը դուռը, զամոկը, ասում է, հա դե հասարակ զամոկ ա։ Հա դե ասում է, բա գողը գալ տեր, բա ինչ տեր անի ստավոր զամոկով։ Գնում ա, ասում է, փողերը որտեղ ա եղել, ասում է, ստեղ դրած ա եղել գարդերոբի մեջ։ Ասում է, սենց պարզ դրած ա եղել մեջ, ասում է, հա դե ասում է, բա գողը բան տեր անի, գողանալ տեր, ասում է, քննիչ, գողը вообще մեղք չունի, եւ մենակ ես եմ մեղավորը։ Սիրելի քույրեր, եղբայրներ, միամիտ լինելը լավ է, բայց մենք պետք է հասկանանք մի բան։ Եթե Տերը ասաւ եթե, այսինքն եթե մենք այս բաները չանենք, օրհնությունները չի գալու։ Միշտ հիշեք։ Ու տեսեք ինչ ա գրած։ Եթե դառնաս դեպի ինձ, ես քեզ կվերականգնեմ, իմ առաջին կկանգնես։ Իմաստը սա է, իմաստը սա է։ Գիտեք ինչ բան ա, մարգարեն կանգնում ա թագավորի առաջ հին ուխտի մեջ։ Թագավորի առաջ ա կանգնած էլի։ Դուք պատկերացնում եք ոնց էին դողում։ Այն թագավորը, հմիկվա թագավորներն էլ պիտանի չեն ընդհանրապես։ Բայց այն ժամանակվա թագավորները մի բան եղավ, առանց օրենքի գլուխը գնում էր։ Կանգնած ա ու ինքը ինչ ասում։ Տերը, որի առաջ ես կանգնած եմ։ Թագավորը նայում ա, մարդ չկա։ Բայց մարգարեն ես հիմա այստեղ կանգնած եմ, դուք կանգնում, կարծում եք ձեր դեմ եմ կանգնած։ Ես ձեզ եմ ծառայում։ Բայց իմ ամեն բառերը ես գիտեմ, որ Տերը լսում ա, եւ զգուշություն եմ անում, որ ավելորդ բաներ չասեմ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, եթե դառնաս դեպի ինձ, քեզ կվերականգնեմ, իմ առաջին կկանգնես։ Դա է իմ առաջին կանգնը։ Գիտեք ինչ, գիտեք այսօր դուք կարաք քաղաքագլխի մոտ հեշտ մտնեք, հիմա ասենք վեր կացաք, գնացիք, մտաք քաղաքապետարան ունեք, չէ՞։ Ու գնում եք, ասում եք, ուզում եմ քաղաք, դուրս կանեն ընդից, ոչ թե գրվի, լավագույն դեպքում, չգիտեմ, ձեր մոտ սիստեմ ոնց է, ինչքան պետք է համբերես, սպասես, սկզբից կարող է շատ-շատ քաղաքագլխի մոտ ուղարկեն կամ էս կամ այն, սիրելի քույրեր, եղբայրներ։ Դա գիտեք ինչ մեծ օրհնություն է, որ դու անընդհատ կանգնած ես նրա առաջ, աղոթում ես ու քո մեջ մենակ Հիսուսն է, քո Աստծու մեջ միանգամից ես եմ ճանապարհը, չկա ուրիշ անուն փրկության համար, միայն Հիսուսը։ Եթե, սիրելի քույրեր, եղբայրներ, դառնաս դեպի ինձ, դառնաք, գիտեք ինչը, կներեք, շատ կներեք, ես հիմի ձեզ դարձած չեմ, ես դառա դեպի ձեզ։ Հայերի մոտ էլ ընդունված է, նու, երևի շատ բեր տեղը հայերը որ նստած են, ասում են կներեք, որ մեջքով եմ նստած։ Ցավոք սրտի, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք հասկանում ենք, որ դուք պատկերացնում ես, չեմ ասում պրեզիդենտի, ձեր քաղաքագլխի մոտ գնաս, մեջքով նստես, ասես, ասա լսում եմ։ Քեզ սիրուն դուրս կհանեն, այդ փափուկ եմ ասում։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Տերը ուզում է, որպեսզի մենք իրան դառնանք դեմքով։ Անընդհատ իրան նայենք։ Տերը ուզում է, որպեսզի մենք ճանաչենք իրան։ Ուզում եմ կարդամ Առաջի Թեսաղոնիկեցիս 1:9։ 1:9։ Առաջի Թեսաղոնիկեցին, որովհետև հենց իրանք պատմում են մեր մասին, թե ինչպիսի մուտք ունեցանք ձեզ մոտ եւ ինչպես դուք դարձաք կուռքերիցը դեպի Աստված։ Դարձաք, դառնալ, դարձաք կուռքերիցը դեպի Աստված, որ ծառայեք կենդանի եւ ճշմարիտ Աստծուն, որ ծառայեք։ Կուռքերին պաշտել, միշտ կուռքերի մոտ գնալ, կուռքերին նայել։ Այս աշխարհը կուռքեր շատ ունի։ Կուռքերը, կասեք, չէ, Վարդան ախպեր, վերջի օրերս կռանտուն չեմ տեսել, կուռքեր չեմ տեսել։ Այնքան կուռքեր կա, դուք էլ ասեք։ ֆիրմեր կան, մարդիկ այդ ֆիրմի կուռքն են, մենակ այդ ֆիրմով են հագնվում, ոչ թե որակի խաթր, այլ այդ ֆիրմից որ հանկարծ նասկիները այդ ֆիրմի չեղնի, կարող է քոսը չաննգնի, մի քիչ լավ չեղնի, բայց հասկանում եմ, այսօր այնքան կուռքեր կան, սոցսետերա, Facebook-ա, բանա, վերակացել ա, դեռ ջուր չի խմել, ա դեռ չի աղոթել, միանգամից տկլորվում ա ու գցվում այդ Facebook-ը, տենա ինչ կա, չկա։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Տերը օգնի, որպեսզի մենք դառնանք դեպի միշտ Տիրոջը։ Ով ա դառել, նա ծառայեմ ա։ Չեք կարող երկու տիրոջ ծառայել։ Մեկին պիտի ծառայեք, այն մեկին անարգեք։ Ում ես դու ծառայեմ, ում հետ ա քու միտքը։ Գիտեք, մենք սուզանավեր չենք, որ կիրակի օրը հավաքույց հետո բուլբուլ գնացինք աշխարհ, ապրինք, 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 մեկ էլ շաբաթ օրը, նու, հալավ շաբաթ օրն ա հավաքույթը, ասենք, շաբաթ օրն ա, շաբաթ օրը գնանք հավաքույթի, կիրակի օրը էլի տրժացնում ենք։ Չէ, ուզում եմ, որպեսզի դուք հասկանաք, ես էլ արթուն մնանք, եւ Տերն ասում է, եթե դառնաս ինձ, ում ենք մենք ծառայում, ում ենք մենք նայում, երկնքի մասին մտածեցեք, ոչ թե երկրի։ Գիտեք, ցավոք սրտի շատ քրիստոնյաներ իրանց ամբողջ աղոթքը, երազանքները, որ Աստված օրհնի իրանց, հայերեն ասած, բախտը բերի երկրի վրա։ Այնքան որ ստեղ ամեն ինչ լավը լի, բա գնանք եկեղեցի, բա որ չգնանք եկեղեցի, բա բիզնեսը սովորհնի, գործերը սովորհնի, բա առողջություն ա բեր Տերը օրհնի, ու իրանց սաղ երազանքը, ուր ենք մենք գնալու։ Մի ախպեր ասում ա, ինձ որ վկայեցին առաջի անգամ, ասեցի, հենց մեռնելիս էլ եմ դարձի կգամ։ Երիտասարդ։ Մեկը ասում ա, գործի տեղը տոկը որ չտվեց, տոկը բռնում ա, գիտեք, չէ, որ ուժեղալը։ Ասում ա, թպրտում եմ, ասում ա, ընդեղ էլ ասում ա, մեջ քարած ուրիշները գործ են անում, դե ոչ կարում եմ ձեն հանեմ, ոչ կարում եմ բան անեմ։ Մեկ էլ ասում ա, մչև տե հանեկան, ինչ որ բանով բրթեցին, հանեցին։ Էս մեկը ասում ա, բախի չես ճովում, ասում ա, չէի կարում ճվալ։ Ասում ա, ինձ շատ էր վկայել այդ մարդը, ասավ, հը, մեռնելիս կարեցար Հիսուսին ապաշխարես։ Էդ, գիտեք ինչ, մենք հիմի պիտք է անենք, եթե դառնաս դեպի ինձ։ Դա նշանակում է, որդին անառակ ճանապարհ վեր կա, երեսով դեպի իր հոր տունը։ Այդ դա դառնալ ա։ Ինչքան մոտենանք Աստծուն, նա մեզ պիտի, դու որ մեկին ուզում ես մոտենաս, սենց ես մոտենում։ Հե, չի սիրուն տեսարան չի, ես գիտեմ։ Բայց որ ուզում ես մեկին դեպի գնաս, մոտենում ես դեմքով, ուրախանում ես։ Սիրելի քույր երեղբայրներ, եթե դառնաս դեպի ինձ։ Երկրորդը, հասկացանք, չէ, չեմ ուզում շատ բան անեմ։ Դառնալ Տիրոջ, դա նշանակում է մեջքով դառնալ աշխարհին, մեջքով դառնալ կուռքերին, դառնալ Աստծուն, դա նշանակում է ծառայել նրան, ձգտել նրան, մոտենալ նրան, ճանաչել նրան, ավելի ու ավելի մոտենալ նրան։ Երկրորդը, եթե զատես, առանձնացնես, զատես պատվականը անարգից, իմ բերանի պես կլինես։ Եթե զատես պատվականը անարգից, չխառնես։ Գիտեք, ոնց ես մտածում, ես օրինակ, եղել ա, գնում եմ ու տեսնում եմ 10 կոպեկ ա, կոպեկ։ Մեջքիս ցավի պատճառով չեմ կռանում, որ վեր ունեմ։ Բայց որ իմ գինն եմ ասում էլի, որ 50 կոպեկ ալեմ արդեն վեր եմ ունեմ։ Որ 10 ռուբլի լի ուրախությամբ եմ վեր ունում։ Էսի մեջքիս պատճառով ես ներքև շատ լավ եմ նայում։ Բայց որ գնալիս լինես ու տեսնես, մի քիչ փափուկ ասեմ, հա, կովի թրիք ա, գյուղացի մարդիկ կան այստեղ։ Իմ մանկությունս գյուղում ա անցել, ես դրա համար շատ նորմալ ա ինձ համար։ Աթար, վառել, բան, քաղաքից մարդիկ այդքան լավ չգիտեն ինչ ա դա։ Բա կարտոլ եփել աթարով, դա մի հատ այնպես բան ա, որ անփոխարինելի։ Հա, տեսեք, որ գնալիս էլ ես տենաս 10 ռուբլյանոց հա թրիքի մեջ, ես չեմ վերունի։ Չեմ ասա սարսափելի զզվող եմ, չէ, Բայց որ 5000-անոց եղավ է, կվեր ունես, չէ՞։ Ես չգիտեմ, ստե մարդ կա, որ կասի, չէ, սենց ինչ որ բան կգտնես, ցելոֆան կհագցնես ձեռիդ վրա, կվեր ունես, կտանես մի թեթև ջրով կլվանաս։ Գիտես, դա գին ունի։ Զատել Աստծո գանձը պետք է առանձնացնես։ Եթե աշխարհի հետ խառնեցիր, եթե կեղտոտ կինոներ ա նայում մարդը, անառակ։ Գիտեք, շատերը ասում են, դա իմ վրա չի ազդում։ Ես մի ծառայող գիտեմ Բաշկիրիայում, չեմ ուզում քաղաքը բանը ասեմ, հովիվի օգնական էր։ Ինքը անկում ապրեց, մինչև հիմի բանա, ու ինքը, գիտես ինչ, որ շփվում էինք, ասում էր, не могу, брат Վարտան, я фильмы ужасов очень люблю։ Գիտեք, այդ հայերեն հրեշավոր կինոներ ա կոչվում, ֆիլմի ужасов, դա սատանայի հնարածն ա, որ մարդկանց մեջ ցանի վախ։ Այդ չար ոգիները շատ անգամ, ես առանց կատակի եմ ասեմ, չար ոգիները մտնում են մարդու մեջ հենց այդ կինոների միջոցով։ Դրա համար ինձ փոքրուց միշտ սովորեցրել եմ, ես որ մեծացա հոգևոր դառա, ես հասկացա, որ դա շատ բան չի կարելի ուրիշին վախեցնել, որովհետև վախեցնելու ժամանակ մարդը կարա, հայերեն մեր լոռում ասում են կայսահարվի, այսինքն կարա չար ոգով բռնվի, շատ վտանգավոր։ Ձեր երեխեքին բան սովորեցրեք, որ իրար չվախեցնեն։ Այսօր շատ անգամ դա կատակի ա վերածվում։ Հա մարդը մանթրաժից դուրս գալու համար համ վախում ա, համ ծիծաղում ա, բայց դա իրա վրա ազդում ա։ Շատ բաներ կա, ես հրեշավոր կինոներն եմ ասում, ավելի սարսափելի այդ պոռնոգրաֆիկ կինոները, երբ որ այն կեղտը կա, գիտեք, ինչքան մարդիկ են շնության մեջ ընկել կամ էլ ինքնաբավարարության մեղքի մեջ ընկել, հենց այդպիսի կեղտոտ բաներ նայելով։ Ցանը մեզ։ Մի քանի ճանապարհ կա մեր մեջ ցանելու։ Առաջինը դա լսելն է։ Երկրորդը դա տեսնելն է։ Երրորդը դա մեր մտքերն է։ Կարաս հերթականությամբ տեղափոխես իրար տեղերով, կապ չունի, որն է առաջինը, որն է երկրորդը, բայց այս միտքը, տեսնելը, լսելը։ Ինչի ես նայում, ինչ ես լսում, ինչի մասին ես մտածում։ Դու սերմանում ես քո մեջ։ Ես հասկանում եմ, որ եթե ես կանգնած եմ տոկարի ստանոկի տակ, ես նաև տոկար եմ, հետ էլ կոշիկի մասնագետ, եւ նրա մեջ եմ աշխատել, եւ նրա, ու դու այդ տոկարի, գիտեք, կարի, կոշիկի կարի մեքենան ինչքան արագ է աշխատում նա, բավականին, բայց ես համ կարամ կարեմ, համ Տիրոջ խոսքի մասին մտածեմ։ Վարորդները գիտեն, չէ՞, կարամ ես համ քշես, համ էլ Տիրոջ խոսքի մասին մտածես, կողքինիդ հետ խոսաս։ Ես օրինակ երբեք Սուրբ Հոգու աղոթքելու ժամանակ, հոգով աղոթելու ժամանակ մեկ մտնի ձեր աղոթքի մեջ, դա վնաս է։ Ձեր միտքը թող Տիրոջը փառաբանի, որովհետև միտքը ազատ է։ Նրանք, ովքեր որ ուզում են հսկանան, ինչա բան, կխճճվեք, չի կարելի։ Միտքը պետքա Տիրոջը փառաբանի։ Եվ ընդհանրապես ինչ ենք մտածում, ինչ ենք նայում, ինչ ենք լսում, դա շատ կարևոր է։ Ու ինչ որ վատ բան պետքա գա զատես։ Միտք եկավ վատ, ասում ես Հիսուսի անունով, ու քո մտքիդ մեջ հակառակում ես։ Գրված է, որ ձեր մտքերը գոտեպնդեք ինչով, ճշմարտությամբ։ Միտքը բառացի գիտեք ինչ է դա նշանակում, հոգևոր իմաստը։ Այսինքն ձեր մտքերը պետքա Աստծո խոսքով միշտ կոնտրոլի տակ լինի։ Աստծո խոսքից ուրիշ բաներ եկավ, ի նկատի ունեմ Աստծո խոսքի սահմանը։ Թե չէ, ասենք, չի կարելի էլի ֆանատիզմի հասնել։ Դրա համար ամեն ինչ Տիրոջ կամքի մեջ, դա նշանակում է, գիտեք, ես Բաշկիրիա եմ ծառայում, նա մուսուլմանական երկիր է, եւ ես շատ եմ լսում այսպիսի բան. «На всё воля Аллаха»։ Ու որ քրիստոնյաներին Տիրոջ կամքն է, այ քույրիկ ջան, այ եղբայր ջան, դա Տիրոջ կամքը չի, Տիրոջ խոսքի մեջ այտենք չի գրված։ Դու ոնց ես ասում Տիրոջ կամքն է։ Իհարկե մենք բաներ կա, որ չենք կարողանում կողմնորոշվել, ասում ենք թող Տիրոջ կամքը լինի։ Գրված է, որ երբ որ չկարողացան Պողոսին համոզեն, որ չգնա Երուսաղեմ, հենց այդպես գրված է, կարող եք կարդալ։ Ասեցին, թող Տիրոջ կամքը լինի։ Ինքը հանձնեցին, բայց թե գնաց խմեց, Գնաց ծեծեցին։ Դե բալքի տիրոջ կամքը տենց ա, ա ոնց ա տիրոջ կամքը տենց, այ քույրիկ ջան, այ եղբայր ջան։ Մեղ գործեց, գնաց ծեծ կերավ, տիրոջ կամքը տենց չի։ Տերը իհարկե կարա ամեն բան օգտագործի, որ մարդուն կանչի դեպի իրան, բայց դա տիրոջ կամքը չի։ Էնպես որ պիտի պատվականը անարգից զատել։ Մեր մտքի մեջ, մեր կյանքի մեջ ամեն ինչ պետք է ազատագրել։ Եթե տեսնում ես քրիստոնյայի ավտոյի մեջ աչքահուլունք ա կախած, Հավեսով քշում ա, աչքահուլունքը սիրուն կախել ա, գալիս ա եկեղեցի, աղոթում ա, գնում։ Աչքահուլունքը, ով չգիտեն հայերը, դա Կրիշնայի աչքն ա, դա եկա ուսմունք ա։ Այդ դրա համար տարբեր տեղեր են դնում, ասում ա, այդ աչքը որ տեղը նայում ա, այդքանը Կրիշնան պաշտպանում ա։ Հայերը չգիտեն, հայերը մի բան էլի կախեն։ Մեր Բաշկիրիա մի անգամ Սալավատ տաքսի նստեցի, տենամ մուսուլմանական աղոթք ա կախած սենց կլոր, խաչ ա կախած քրիստոնեական։ Էս տորպեդոյի վրա 3 հատ իկոնա ա, էս կողքին էլ 3 հատ տկլոր աղջկեքի նկարներ ա։ Ասեցի ես ինչ, ուզում եմ վկայեմ, ասում եմ ես ինչ լայն հավատք ունես, սաղ հավատում ես, ասում ա չէ, նապառնիկիս հետ եմ քշում, ինքը բաշկիր ա, էս աղոթքը իրանն ա, խաչը իմն ա։ Ասի լավ, խաչի հետ էս իկոնաներն էլ հսկացանք, բայց դրանց կողքին էս տկլոր մեր աղջկա, դե ասում ա, это для веры, а это для наслаждения։ Այ տենց լայն սիրտ ունի, սաղ տեղավորում ա։ Ու քրիստոնյաներն էլ, մենք գիտեմ, էս հավատացյալ ա, բայց տանը խաչ, այդ հուլունք ա կախած, ես շատ դեմ ինչեր ա, աչքահուլունք, սիրելի քույրեր, եղբայրներ, էս պրիմիտիվ բաներ եմ ասում։ Մենք մեր սրտի մեջ պետք ա, մեր մտքի մեջ պետք ա ուշադիր եղնենք։ Եթե զատես, առանձնացնես, պիտի լինես ինչպես իմ շուրթերը։ Այստեղ իմ մոտ շատ խոսքեր կա գրած, չեմ ուզում կարդամ ժամանակի։ Եթե զատես, կլնես ինչպես իմ բերանը, ռուսերենում ասում ա իմ շուրթերը։ Աստծո բերանից ի՞նչ ա դուրս գալիս։ Խոսք։ Հիսուսի բերանից երկսայրի սուր էր դուրս գալի, հիշում եք։ Աստծո խոսք ասավ եւ եղավ։ Ի՞նչ ա նշանակում, եթե առանձնացնես, զատես մաքուրը անմաքուրից, կլնես ինչպես իմ շուրթերը, իմ բերանը։ Դա նշանակում է քո խոսքը կսկսի համապատասխանել, քո կյանքը կսկսի համապատասխանել իմ խոսքին։ Քո կյանքը կլինի խոսք։ Դու գիտես ինչքան հոգևոր աճում ես, ինչ անում ես, դա խոսքին համապատասխան է, չէ՞։ Ինչ անում ես։ Դա աշխարհը ինչ անում է, դա խոսքին հակառակ է։ Դրա համար գրված է, նրանք հակառակության որդիներ են։ Սիրելի քույրեր, եղբայրներ, եւ վերջինը ասում է, նրանք կդառնան դեպի քեզ եւ դու դեպի նրանց չես դառնա։ Առակացի մեջ 16-րդ խոսքի 7-րդ 16 գլխի 7-րդ խոսքի մեջ գրված է հետեւյալը. նրանք կդառնան դեպի քեզ, եթե Տիրոջը հաճելի են մարդից ճանապարհները, նաև նրա թշնամիներին կհաշտեցնէ նրա հետ։ Ես ուզում եմ քեզ ասեմ, եթե քո բարեկամության մեջ դու ես միակ հավատացյալը ու հալածանքներ ունես, Բաշկիրիա դա շատ է կատարվում բարեկամների կողմից, որպես դավանափոխ հավատ։ Մեր եկեղեցու մոտ 70%-ը բաշկիրներ, թաթարներ, չուվաշներ։ Ու եթե մարդը դարձի է գալի հալածանք, գիտեք հետո ինչ է կատարվում։ Հավատարիմ մնաց, սկսում են կամաց նրանք դառնալը իրան։ Եթե դու հավատարիմ մնացիր, չէ՞, ուզում ես փրկես քո ընտանիքը, ոչ թե կամպրամիսի գնա, այլ խոնարհությամբ, սիրով, ագրեսիայով չէ, խոնարհությամբ, սիրով հավատարիմ մնա Տիրոջ, եւ Տերը խոստացել է, եթե դու դառնաս դեպի ինձ, եթե առանձնացնես, զատես մաքուրը անմաքուրից, նրանք քեզ կդառնան ու դու իրանց չես դառնա։ Աստված կօրհնի քեզ, սիրելի քույրեր, եղբայրներ, եւ քո հարազատները կդառնան։ Տերը կօրհնի, եւ ես համոզված եմ, որ եթե դառնանք, ես Բաշկիրիա որ տեղափոխվեցինք ծառայելու, սենց ասած, փեսա էի, փեսեքը դե այդքան պիտանի չեն էլի ընդհանրապես այն մի կողմի համար։ Փես այն մինչև կյանքով չապացուցի, որ ինքը բարձր դիրքը մա, չեն հավատում։ Ու գիտեք, հետաքրքիր է որն է։ Շատ տարբեր ձևերով, ես էլ երիտասարդ, ոչ համ փեսա եմ, համ էլ շատ երիտասարդ։ Ու սկսեցի ապրել այնց ոնց որ Տիրոջ։ Ես իրանց հատուկ ցույց չէի տալիս։ Ես պրոստը Տիրոջն էի դարձել։ Ես պրոստը անընդհատ իմ կյանքից մեջից մաքուրը անմաքուրից առանձնացնում էի եւ այլն։ Ու այսօր ասեմ, որ շատ-շատ բարեկամներ, Լուիզայի կողմի բարեկամներ դարձի են եկել։ Մոտ 40-ից ավել մարդ դարձի են եկել։ 94 թվականից սկսված։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ես համոզված եմ, որ եթե մենք կանգնենք մեր տեղը, եթե մենք Տիրոջը դառնանք, եթե մենք մաքուր մնանք, մեզ են դառնալու ու մենք չենք դառնալու իրան։ Աշխարհը պիտի փոխվի, մենք չտենք փոխվի։ Ամեն։ Եւ վերջում ուզում եմ կարդամ 2 Կորինթացիս 6-րդ գլխի 16-ից 18-ը։ Վերջնաբանն է։ 2 Կորինթացիս 6-ի 16-ից 18-ը։ Կամ ինչ համաձայնություն ունի Աստծո տաճարը կուռքերի հետ, որովհետև դուք կենդանի Աստծո տաճարն եք։ Ինչպես Աստված ասեց, թե նրանցում կբնակվեմ եւ նրանցում ման կգամ, եւ նրանց Աստված կլինեմ, եւ նրանք իմ ժողովուրդ։ Նրա համար, որ նրանց միջիցը դուրս գնացեք եւ բաժանվեցեք, աշխարհի մասին է, ասում է Տերը, եւ պիղծ բաների մի դիպչեք, եւ ես կընդունեմ ձեզ, եւ ես ձեզ հայր կլինեմ, եւ դուք ինձ որդիներ եւ աղջիկներ կլինեք, ասում է ամենակարող Տերը։ Այսպես է ասում, ասում է ամենակարող Տերը։ Սիրելի քույրեր, եղբայրներ, եթե մենք մնանք այս խոսքերի մեջ, կտեսնենք, թե Տերը ինչքան օրհնություններ կբերի մեր կյանքի մեջ։ Միշտ հիշեք, ապաշխարեցեք եւ հետո հավատացեք ավետարանին, եւ այդ ավետարանը կլինի ձերը։ Աստծո բոլոր խոստմունքները բարի ու օրհնյալ կլինեն ձերը։